Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալություն, պարոն Սահակյան, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի քաղաքական հանձնաժողովի նիստում նոյեմբերի 4-ին ընդունվել է մի խայտառակ բանաձևի նախագիծ, որը կոչվում է բռնության աճը Լեռնային Ղարաբաղում և Ադրբեջանի մյուս գրավյալ տարածքներում։ Վերնագիրն ինքնին արդեն ցույց է տալիս զեկույցի խայտառակության մասշտաբը։ Ինձ հետաքրքիր է, արդյոք դուք հրավիրել եք ձեր մոտ ԵԽԽՎ-ում հայաստանյան պատվիրակության ներկայացուցիչներին և փորձել եք տեղեկատվություն ստանալ, թե ինչ է կատարվել այնտեղ այնուամենայնիվ և ինչ դեր ունի սրանում մեր պատվիրակությունը, և ընդհանրապես չեք կարծում, որ այս հարցում և խորհրդանը և հանրությունը պետք է ունենան ամբողջական պատասխաններ։ Շնորհակալություն։ Ասեմ հետևյալը, ես շատ ինֆորմացված եմ հարցի խնդրով, ոչ թե խայտառակություն, այլ շատ խայտառակություն, բայց եկեք մեղավորներ չփնտրենք, արդյոք հանձնաժողովը ինչպիսի գործնեություն է ծավալ, ես դրական եմ համարում նրանց գործնեությունը, առավել ևս մենք այսօր էլ որոշակիորեն միջոցներ ենք ձեռնարկում, որպեսզի հունվարին կայանալիք լիագումար նիստում կարողանանք ավելի գործուն մասնակցություն ունենալ։ Նման խնդիրները ազգային ժողովի պատվիրակությունը բնականաբար միայնակ չէր կարողանալ լուծել, դրա համար դեռևս մեկ տարի առաջ գիտենք այդ մասին, ինչքան պատվիրակություններ եկել են այստեղ, նաև շատ պատգամավորներ են մասնակցել, այդ մասին խոսել ենք, նույնիսկ ԵԽՎ-ի գործող նախագահն էր այստեղ, մեր իմ ամբողջ խոսակցությունը դրան է նվիրված եղել, որ այդ աբսուրդին անհրաժեշտ է վերջ տալ, բայց մենք այս պահին ոչ թե ԵԽՎ-ի խորհրդարանի հետ գործ ունենք, այլ Ադրբեջանի և Թուրքիայի։ Եթե մտածում եք մեր ամբողջ պարլամենտը և առավել ևս մեր պատվիրակությունը պիտի կարողանար միանգամից հաղթահարելի դարձնել այդ երևույթը, ես դրա կողմնակիցը չեմ, բայց և միևնույն ժամանակ ես չեմ ուզում ոչ այսպես պաշտպանվող խոսքեր լսել, և ոչ էլ ուզում եմ վարկաբեկով խոսքեր լսել այդ առումով։ Մեր պատգամավորներն են, ըստ էության ես շատ դրական եմ համարում, որովհետև նման խնդիրներում պատվիրակությունը կազմավորված է և ընդդիմությունից, և իշխանական կուսակցությունից, բոլորը միահամուռ, միակամ, բոլորը պայքարել են այդ ուղությամբ։ Դեռևս գնալուց առաջ ես կարծում եմ, որ արդյունքները ավելի վատ պիտի լինեին։ Կարողացել են 16 պատվիրակների միջև վերջ բացատրել խնդրի էությունը և եղել է 16-24 հարաբերության։ Կարծում եմ, եթե ուզում ենք, որ ավելին, առավել ևս ասեմ այն պատգամավորները, որոնց անընդհատ գործուղել են, որպիսի գնան տեղերում այդ խնդիրը լուծել նաև Անգլիայում, այդ պատգամավորներն են այսօր քննադատում։ Անեիք, բոլորը ցանկության դեպքում կամ ոչ ցանկության դեպքում անընդհատ վիճում, բանավեճում է գործուղումներ գնալուց։ Գործուղում գնացող բոլոր պատվիրակներին ասվել է, որ այս խնդիրը և Սարսանգի ջրամբարի խնդիրը մեր ամենակարևորագույն խնդիրն է, այս է հանձնարարականը ազգային ժողովի։ Այնպես որ ոչ միայն պատվիրակությունը, ամբողջ ազգային ժողովը մասնակից է եղել, և ես շատ վատ եմ զգում, որ չենք կարողացել արդյունքներ ձևավորել, բայց դա չի նշանակում պիտի շփոթվել, խառնաշփոթ ստեղծել, մենք պիտի ավելի ջանադիր աշխատենք։